Մին գաղտեպա մասցավլեպլիս էրոնուլի ջիլդոս մպոբելի, սա ուկետեսո խութեղուլի ուկեցնոբիլիա, մաչորիս գամարջոբուլս ռամդենի մեծ ուչի գամուավլեն են խոնից դեպամ թաց մինդազեմ իմ դինարյովստե, չվեն մաս Մաշասե, մոգլ է, չեն ախլակ վեծլևա ունիկալուրի շեսածլև, լոբարոմ թելմա Սակարթվելոմ, Սազոգադո էպրիմի մահուցխեպլիս էթերշի գայիգոս բինիքնեվա Սակարթվելոս, որիատա սխրամետիցլի, սա ուկետեսո պետագոգի, բաստավլեպլիս էրովնուլի ջիլդոս, գամարջեպուլի, դա շարշանդելիցլիս գմիրի, բաղդաթիդան կալբատոնի մանանակ ապետի իված է, կամուավլեն սախվա իմ բետնի էրս, դա չու են կոյլանի գավիգեմ թվինարի սա ուկետեսո պետագոգի, գիսմենտ կալբատոնո մանանա բատոն գիյորգիս, այս եմ նիշնելովնա ջիլդով դեպա մամակացիս սկոլեմսի գիլոցան։ Գիսվենք բատոն գիյորգիս։ Դիդի մատլովան։ Իդի մատլովա խոելաս, պիրոյլ չիտվար ձալիան ու խերխուլադ, չեմի ձալիան մագարի պրոպեսիոնալ է պիսադա կոլեգևի սինաշին։ Մինդա ռամդենի մեծ ամիվ տխա, ռամդենի մեծ սիտխա, ծինադա դեպա։ Մե մտելի ամա ակցիիս դա կամպանիս գանմավլովա� Հատա մեր մինդարու ամաշիտ ամիջիրոտ խարը։ Հաչ եխեպա ռոգործ էրոնուլ ջիլդոս, մեր վերվի իտխիրոմ չեմի մոսավլ է պիստույս, մագալիթատ իախախի շույլ իստույս, ան գիյորգի ոսկանիան իստույս, ան Մուհամետ Հաջիև իստույս, վար ան վիղավի սա ուկետեսո, մասավլեպլ է բիմտովնում, չեմ ձե ուկետեսի, մասավլեպլ է բի իմատ կլաս էպշի շետի ոտնեն, դա մետ արձունևուլի վարերոմ, այս չեմի կոլեգևից ասետեպի արյա։ Մագրամ չեմ Իս ռաղաց թավի սուպլեպիս մարձվալի, ռոմ էլ չեից լեպա կաղույում տես մոսավլ է հեպշի կաղկվետի լեպց է, մի համաս խոյլապ խովերպից ստիլով դիտա վեցտեպի գիրեց մոմ ավալշի։ Դա չվենց մոսավլ է չեմի ազրիտ, մասավլ է դա էրդմանից դա ուջիրոտ վխարի, դա ասև մինդա ապտկարոմ չու են սիստեմասատ ճիրդևա, կանատլեպի սիստեմասատ ճիրդևա, չու են դա ուջիրոտ չիմխարի, հատա ուպրո մետատ իղոս է սիստեմա թավիսուպալի, դա գիսուրեպ տկեն կամարջվեպուլս մինիստրի ուսրուլև դես էրդ սուրվիլս, դա մեմ ինդակ տխովոտրով մարնեուլիս մեորը սաջարոս կոլաշի էրդի ծլի շենդեք, էրդի պատարաս ադիոնիրոմ գավիկետոտ գարը մատլովա։ Հատլովա գիլոցավտա գատքու